Չեն դիմանա։ Այլոց իրավունքները մի ոտնահարեք։ Ես եթե սադրիչ գործողություններ անես, ձեր բերման կենթարկվի։ Արձանագ, դա ձեր իրավունքն է։ Ես պատրաստ եմ բերման ենթարկվելու։ Հա, չէ, մի րոպե։ Հարգելի լրագրողներ, պարոն Ազիզյանը յուրովի է մեկնաբանում օրենքը, եթե ինքը կփորձի որևէ մեկին այստեղից բերման ենթարկել, կլինի բացառապես անօրինական։ Սիրելի կասակցիներ, փողոցը դուրս չենք գալիս, մենք ունենք պահանջ, իշխանությունները պարտավոր են լսելու մեր պահանջին։ Պարոն Ազիզյան, դուք կարող եք ինձ բերման ենթարկել, որի համար կենթարկվեք պատասխանատվության, ամենայն հարգանքով հայտարարում եմ։ Այսինքն ինչ։ Սիրելի կասակցիներ, այս պահին դուք եք սպառնում բերման ենթարկելով։ Չեմ սպառնում, օրինական ներկայացնում եմ ինչ որ հասանելի է այս ձեր գործողությունների, որ դուք անօրինական եք ներկայացնում։ Սադրանքի մի տարեք ժողովրդին, խնդրում եմ, սիրելի կասակցիներ, Եվրամեդիա 24-ի համարներ, ինչպես տեսնում եք, այս պահին լարված իրավիճակ է այստեղ։ Ինչ է կատարվում։ Ինչ եք ուժ գործադրում այստեղ քաղաքացիների վրա։ Այա, լինում քո երեխու համար ենք այդ ամեն ինչ անում։ Այսօր մենք էլ երեխա ունենք, խոսքի մեր երեխու համար ենք անում։ Ինչի համար եք ուժ գործադրում։